Եվրոմեդիա 24-ի սիրելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ։ Այսօր մենք շարունակենք քննարկել քաղաքական եւ աշխարհաքաղաքական հարցեր, բայց երևի ավելի շատ այսօր քննարկենք ներքին քաղաքական հարցեր եւ այսօրվա մեր հյուրն է, պատիվ ունեմ խմբակցության ղեկավար, ազգային ժողովի падգամավոր Հայկ Մամիջանյանը։ Բարև ձեզ, պարոն Մամիջանյան։ Շնորհակալ եմ, Ես եմ շնորհակալ։ Ժամանակ գտաք այս խառը օրերին գալ մեր տաղավար։ Կուզենայի խոսակցությունը սկսենք հետևյալ թեզից, որ շրջանառվում է եւ ընդդիմադիր հատվածում եւ մարդկանց մոտ, ովքեր որ հետաքրված են, մեր երկրի ապագայով, մարդիկ ասում են մեկը Նիկոլը մնալու է, կամ ինչ որ մի ծայրահեղ թեվ, այսինքն մի այլ թեվ, ասում է, «Վա, ինքը արդեն չկա, ինքը գնացել է», պարտված է ինքը։ Այդ դուք որպես ֆրակցիայի ղեկավար եւ այս ամեն ինչի մեջով անցնող մարդ այսօր ինչ կարծիք եք, իրականում ո՞րն է այդ երկուսից։ Իրականում երկու մոտեցումներն էլ իրականությունից հեռու, ինչպես եւ ցանկացած ծայրահեղականություն, երբ որ հարցը հնչում էր ձեր պարոն Բաբան, ես մտածում եի, որ մարդուն, ով որ 18 թվականին Փաշինյանի դեմ փողոցային ակցիա արել ընկերների հետ, այդպես մի 10 քանի հոգով ու մարդուն, ով որ 20 թվականին էլի փողոցային արշավ էր սկսել Փաշինյանի դեմ, դժվար է ասել, էլի, որ չէ դե մեկը ինքը ընտրված է։ Այդ անպտուղ ոչ մի օգուտ չբերող թեզ է։ Մյուս ծայրահեղությունն էլ, որ ինքը վերջացած է եւ այլն, էլի ժողովրդական լեզվով ասած արխային են կնել։ Բայց այն գոնե հույս է տալի։ Հա։ Ճիշտ որ ասեմ, հանրապետականի համար բնականաբար ցանկացած ծրագիր, ցանկացած միջոցառում պլանավորելուց հաշվարկվում են ռիսկերը եւ այլն, ցանկացած գործողություն, քաղաքական որոշում։ Բայց մենք Փաշինյանի դեմ պայքարելուց հավանականություններ չենք հաշվում։ Նաև գուշակություններ չեք արել։ Որոնք հիմնականում գուշակություններ են այո, ցավոք սրտի։ Չի եղել մի միտինգ, որի գնալիս հանրապետականի գրասենյակից մենք դուրս գալուց չենք մտածել, որ շատ կարևոր գործ ենք անում եւ կա հավանականություն, որ մենք իրեն կարողանանք հեռացնել։ Չի եղել որևէ գործողություն, որը անելուց մենք այդ հավատը չենք ունեցել։ Ինքը փորձելու է մնալ ամեն գնով։ Բառից բուն իմաստով ամեն գնով։ Իր համար ընտրություն կեղծելն էլ ես ինչ խնդիր չի ժողովրդի վրա կրակել տալու հրամանն էլ խնդիր չի, ինքը դա բազմիցս ապացուցել է ու դեռ կապացուցի։ Այստեղ ուրիշ հարց է, մենք ինչ ենք անելու դրա հետ կապված։ Երբ որ ինձ հիմա սկսում են տարբեր առիթներով թվարկել Փաշինյանի հակաօրինական, հակապետական, հակաժողովրդավարական արարքները, այդ ամեն ինչի հետ ամեն ինչ պարզ է։ Ինքը անելու է ամեն ինչ։ Ոստե մի հարց է մնացել, մենք դրա հետ կապված ինչ ենք անելու։ Եթե մենք դրա ուժը ունենանք, իսկ մեզ ուժ կարող են տալ միայն Հայաստան պետության քաղաքացիները իրենց համախմբումով, կոնսոլիդացիայով, ապա կարողանանք դա կանխել։ Չենք ունենա, չենք կարողանա շատ պարզ ամեն։ Պարոն Մամիջանյան, ես էլ դուք էլ լավ գիտենք, որ ընդդիմության կոնսոլիդացիան այս տարիների ընթացքում չասեմ չի ստացվում, բայց համենայն դեպս այնձև չի ստացվում, ոնց որ շատ մարդիկ պատկերացնում են, որ կարող էր ստացվել։ Հիմա այս ընտրությունների ժամանակահատվածը ինչքան մոտիկանում է, ո՞նց եք տեսնում, ընդդիմությունը կսկսի միավորվել, թե ընդհակառակ մարդիկ իրանց ամբիցիաներից ելնելով եւ օլիմպիական սկզբունքով ընտրություններին մասնակցության ցանկությամբ կսկսեն առանձնանալ։ Ինչպես գիտեք, պարոն Բաբան, ընտրությունների հարցը այտենց շատ օրակարգային, առասարակ օրակարգային չի հանրապետականում, մեզ հետաքրքրում է եւ մեր ամբողջ ռեսուրսը դրված է իմպիչմենտի իրականացման վրա, բայց որպես այտենց վերլուծություն ես չգիտեմ որ ճանապարհով կգնան հիմնական ընդդիմադիր ուժերը, ճիշտ ասած, դա բավական բարդ է, էլի այս կամ այն քաղաքական ուժի, որը փոքրաթիվ է ավելի ներկայացուցչին ասել, գիտես ինչ եղբայր, դու 4%-ը չես անցնում։ Դա բավական հաջողակցությունն է երկու կողմերի համար, դրա համար ես դա չեմ էլ սկսի։ Բացարձակ չթերագնահատելով էլեկտորալ ինստիտուտը, այսինքն ընտրությունները, բացարձակ։ Ես ամեն դեպքում կուզենամ, որ ընդդիմությունը որպես այդպեսին իր ընկալումների մեջ ունենա ընտրամապահությունը Փաշինյանը հեշտ չի գնալու։ Եթե ինքը գնա ընտրությունները կեղծելու ճանապարհով, իսկ եթե դրա անհրաժեշտությունը լինի, ինքը այդ ճանապարհով կգնա։ Ակնհայտ է, որ միջազգային կառույցները, որոնք սովորաբար ժողովրդավարության եւ ընտրությունների վերաբերյալ գնահատականներ են տալի,
իրերը չեն կոչելու իրենց անուններով։ Ուստի մեր միակ հույսը նորից ժողովրդի գիտակցումն է եւ փողոցային պայքարը։ Ես չեմ կարծում, որ կա տարբերակ, որով Փաշինյանի հեռացումը չի ներառում փողոցային պայքար։ Բնականաբար impeachment-ի պարագայում առանցքային է, impeachment-ն ու փողոցային պայքարը կարելի ասել նույնական են, բայց նույնիսկ ընտրական տրամաբանության մեջ ես համարում եմ, որ ընդդիմադիր ուժերը իրենց մտքում առնվազն պիտի ունենան, որ քաղաքացիների տված քվեն պետք է պաշտպանել նաև փողոցում։ Բայց նորից, սա իմ անձնական կարծիքն է։ Աշխարհի ոչ մի երկրում չի եղել ընտրություն հաղթանակ իշխանության նկատմամբ, եթե ընտրական փուլով է եղել ու փողոցային ինչ որ գեներացիա չլինի։ Չէ, կան երկրներ, որտեղ դա լինում է իհարկե, բայց ամենաշատը բացի նրանից որ շատ ժողով, նույնիսկ ժողովրդավարության մակարդակն էլ այդքան բան չի։ Մենք սովորական քաղաքական կյանքով չենք ապրում։ Հասկանում եք, այս խորհրդարանը, որ այս արդեն կավարտի իր լիազորությունները, ձևավորվել է 21 թվականի արտահերթ ընտրություններով, որին նախորդում էր փողոցային պայքար։ Այդ փողոցային պայքարի ժամանակ հարթակից ես իմ ընկերները Փաշինյանին անվանել ենք դավաճան։ Ես ինձ չէի հարգի, եթե պարլամենտում իմ ռետորաբանությունը փոխվեր։ Հետևաբար չի կարող սովորական քաղաքական գործընթաց լինել դավաճանների հետ։ Ես միշտ նույն բանն եմ կրկնում, որ շատ վաղուց արդեն Փաշինյանի ընդդիմությունը ժողովուրդն է։ Հայրենասեր Բայց որ ժողովուրդն ուր է ժողովուրդը։ Նայ, մենք շատ վատ ուղղությամբ ենք գնում ու երևի իմ պատասխանը կտարբերվի իմ գործընկերներից։ Որտեղ հարցը շատերը կտանեն, էլի այդ լսել։ Միանշանակ մեղավոր ենք մենք։ Չկա այդպիսի ռասկլադ, հա, հայերեն բառ, շարվածք, որում մեղավորը դուրս է գալու ժողովուրդը։ Ժողովուրդը փողոց դուրս չի եկել, ուրեմն կոչը լավը չի եղել, փաստարկումը լավը չի եղել, չենք կարողացել բացատրել, չենք կարողացել աչքերը բացել, ամեն դեպքում ժողովուրդը չի կարող մեղավոր լինել։ Դե Բագրատ Սրբազանի այդ ժամանակ վերջի բանն եմ ասում։ Հենց դա, մենք ունեցել ենք շուրջ 50-60 հազարանոց հանրահավաք Սրբազան պայքարի ժամանակ։ Էլի եկեք ռետրոսպեկտիվ չնայենք մանավանդ հաշվի առնելով, որ Սրբազանն անազատության մեջ է ազատություն եւ իրեն եւ բոլոր քաղաքաբանտարկյալներին, այդտեղ արդեն գործիքակազմի ընտրված ճանապարհների խնդիրներ են առաջ գալի, բայց այդ բոլոր սխալները առանց կամերաների վերլուծվել են, հետևությունները արվել են։ Այսպես ձևակերպեմ, այս տարիների ընթացքում տեղի ունեցած փողոցային պայքարների փորձը, որոնց բոլորին ժամանակ հանրապետականը եղել է ամենավտանգավոր կետերում, հուշում եմ մի բան, Փաշինյանի ուղիղ հրաժարականը, այսինքն կամովին հեռանալը անհնար է։ Դա իմ համեստ կարծիքն է, կարող է լինեն մարդիկ, որոնք չհամաձայնեն, բայց դա 1 միլիոն մարդ էլ փողոցում հավաքվի, Փաշինյանը ինքն իր ոտով գնացողը չի, որովհետև ասում է իշխանությունից հրաժարվելու համար իշխանությունից թանկ բան պետք է ունենաս, ինքը չունի։ Ուստի անհրաժեշտ են մեխանիզմներ։ Այդ մեխանիզմներից մեկը impeachment-ն է, մյուսը ընտրություններն են, որոնք դրանք իրար չեն հակադրում, դրանք իրար այդ բացարձակ որևէ աղերս չունեն, հակադրման տեսանկյունից, ուստի մենք պետք է կարողանանք հասկանալ, թե գործիքներից որն է աշխատելու։ Համենայն դեպս ես բազմիցս հնչեցրել եմ այդ խոստումը եւս մեկ անգամ կարող եմ կրկնել Հանրապետական կուսակցության անունից եւ պատիվ ունեմ խմբակցության անունից, Հանրապետականի պարլամենտական խմբակցության անունից, ես կարող եմ երաշխավորել, որ այնպիսի գործիք, որը մենք փորձած չենք լինի, չի լինելու։ Առանձին հարցը, որը մենք քննարկենք մեր պայքարի քույրերի եւ եղբայրների, թե ինչքանով կարելի է այս կամ այն գործիքը մի քիչ այլ կերպ կիրառել, այս մի քիչ էսպես անել, այս մի քիչ էսպես, բայց որ չենք փորձել ու ամեն ինչ չենք արել դրա համար պատասխանատու եմ։ 26 թվականի ընտրությունների մասին բոլորը ասում են, որ վճռորոշ է։ Չնայած այդ նույն բանը մենք լսում ենք 21 թվականին, միշտ խոսվում է այդ վճռորոշության եւ վճռական փուլ մտնելու մասին, կամի մասին եւ այլն։ Օրինակ դուք ո՞նց եք կարծում 26-ը իրոք Հայաստանի համար լինելու է վերջնական այդ կանգառը, հա, որ ինչ որ մի բան կարելի էր փրկել, չփրկվեց կամ փրկվեց։ Տեսեք, պարոն Բաբայան, ես համարում եմ, որ ամեն օրը Փաշինյանի իշխանության ինքը աղետ է։
ու վստահ եմ, որ մեծամասնությունն է դες համակարծիքը։ Ես չգիտեմ ինքը հիմա ինչ է անում։ Կարող է մի բան ուտում, կարող է ինչ որ հերթական խայտարակ ծրագիրն է գծում, որը կարող է վնասել մեզ թե արտաքին քաղաքականության, թե ներքին կյանքի տեսանկյունից ինքը մեր modus vivendi-ներն է փոխում, մեր արժեքային համակարգն է փորձում փոխել կրոնի վրա հանդգնում, հա, առաքելական սուրբ եկեղեցու։ Ուստի այդ ես հասկանում եմ ինչի է, որ շատ ու շատ մարդկանց համար 26-ը ջրբաժան, բայց ես այդ զգացումը ճիշտն ասած ներքուստ հիմա քաղաքական չեմ, ավելի շատ էմոցիոնալ եմ, հա, պատասխանում ձեր հարցին, չունեմ հիմա վաղնել է ահա որ փաշ։ Երբ ես առօրյա զարթնում եմ ու պրայմ մինիստրը։ Ինքը մնալու է հիմա 26-ի հունիսի 7-ն է, թե մայիսի 4-ը։ Հիմա մենք շատ երկար կարող ենք իրար հետ քննարկել, թե որն է ավելի շատ վտանգավոր 26 թվականի հունիսի, չեմ հիշում քանիսին ընտրությունը այդ օրը, թե օրինակ օգոստոսի 8-ին նախընթաց ժամանակահատվածը, երբ որ ինքը մի փաստաթուղթ ստորագրեց, դրանով բոլոր Հայաստանի իբր բանակցային առավելությունները, այտենց ինչ որ կարճ բանակցային առավելությունները հանձնելով ու դիմացը ոչինչ չստանալով, խոսքը Վաշինգտոնյան փաստաթղթերի մասին է։ Հա, այնպես որ իմ համար ամենօրն էլ ահավոր է։ Ես իհարկե կարող եմ հասկանալ այն մարդկանց, ովքեր կասեն 26-ին, եթե ինքը վերընտրվի, ինքը նորացված, հա, այսպես ասած, թարմ, ճակերտներ, լեգիտիմություն կունենա եւ այլն կկարողանա գնալ փոփոխությունների, բայց նույնին կարելի է հակադրել, որ 26-ի ընտրությունները առանց համադրական հարակվեի կիսատ են ու այդ լեգիտիմությունը այնտեղ ալուծվելու մի խոսքով սա շատ երկար խոսակցություն է։ Եթե վերցնել էմոցիոնալ պատասխանը ձեր հարցին, իմ համար իր ամեն կառավարման օրը աղետ է, ամեն կառավարման օրը վճռորոշ է։ Ուստի տենց առանձնապես 26-ի ընտրությունները իմ ուղեղում տենց շուտ առանձին օր ու ժամ չեն։ Բացարձակ չնվազեցնելով դրանց կարևորությունը, չկշտամբելով իմ բոլոր այն գործընկերներին, ովքեր արդեն իսկ պատրաստվում են, հաջողություն եմ մաղթում բոլոր իրական ընդդիմադիր քաղաքական ուժերին, որոնք արդեն սկսել են պատրաստվել 26-ի ընտրություններին, բայց երևի նրանից է որ 7 տարի անդադար ամենօրյա պայքարն ա եղել մեր դրա համար ոնց որ այդպես դատաները մի քիչ լղոզվել են մեր օղակում։ Ես գիտեմ, որ հանրապետական կուսակցությունը չունի քննարկում, հա, ընտրությունների մասնակցության վերաբերյալ, ոչ թե որոշում, այլ նույնիսկ առասարակ նման քննարկում չի։ Եվ երևի թե գրեթե բացառիկ կուսակցություն է Հայաստանում, որովհետև բոլորը արդեն պատրաստվում են, ինչ որ հայտարարություններ են անում, մտածում են ով ում հետ գնա, ինչ դա իրանց գործն է։ Մեր մոտեցումը հետեւյալն է։ Մենք հայտարարել ենք, որ եւ բացատրել ենք եւ հիմնավորել ենք, թե ինչի է impeachment-ի գործընթացը կարեւոր, ինչի է ինքը այս պահին արկա միակ գործիք, այն պարզ պատճառով, որ ուրիշ ոչ մի գործիք չի առաջարկում։ Կարծում եմ, որ դրա շուրջ պիտի լինի համախմբում, դրա առաջին ծիլերն էր այս տարվա սեպտեմբերի 26-ին ազգային ժողովում տեղի ունեցած լսումները, որոնք իրենց բնույթով այդպիսի բան այս տարիների ընթացքում չի եղել, թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական ուժերի տեսանկյունից։ Մի քիչ ազնիվ չէր լինի, եթե մենք ասեինք, որ impeachment նա մեր ընտրած ուղին եւ տակից պատրաստվեինք ընտրությունների։ Մեր ամբողջ ռեսուրսը սկսած մարդկային, քաղաքական, տեղեկատվական, վերջացրած, չգիտեմ, միջազգային կապերով բոլորը դրված է impeachment-ի։ Դա ուր է հասել այդ։ Մենք գտնվում ենք անկախ պատգամավորների ստորագրությունների կորզման, այսպես ասած, փուլում։ Եվ ինչ վիճակում։ Մեր արդյունքները այս պահին սուտ կլինի, որ ասեմ, շատ լավն են, բայց ամենայն դեպս ունենք ինչ ունենք։ Իրենք իրենց տեխնացուին են ուզում։ Դե հատ 4-ի մասին խոսեմ։ Երկուսի պարագայում Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի պարագայում բանակցությունները հասել են փուլին, որ իրենք հայտարարել են, որ չեն խոչընդոտելու այդ գործընթացին, որը իհարկե մեր երազանքների կարգավիճակը չի, բայց ունենք այն արդյունքը, ինչ ունենք։ Ես մեր հեռուստատիտողների հետ հստակ ամբողջ ճշմարտությունն եմ պատմում։ Գեղամ Նազարյանի վերջին շրջանի եթերային ակտիվությունը եւ խոսույթը լսելուց հետո ես բացի ցավից ուրիշ ոչ մի բան ապրել չեմ կարող։ Ինձ իհարկե իրերը իրանց անուններով կոչելուն զսպում է որոշ փաստեր Նազարյան Գեղամի պարագայում։ Այս չեմ լուզում նույնիսկ իմանալ դա խայտարակություն է, եթե այսպես շարունակվի ինչ որ պայս տիպած եմ լինելու իրենց անուններով կոչել եւ իշխանը Զաքարյան, որի հետ նույնպես աշխատանք է տարվում։ Ինչի է այդ փուլայնությունը, ինչով է պայմանավորված այդ փուլայնությունը, այսինքն առաջին փուլը ընդդիմադիր պատգամավորների ստորագրությունները ստանալ, երկրորդ որը մի քիչ երկար թևեց, քան մենք պատկերացնում էինք, երկրորդ փուլ անկախների եւ երրորդ փուլ ԲՈՒՆՔՊ-ի։ Ինչի է այդպես բաժանված, որտեղ գործիքակազմը խիստ տարբեր է։ Պարզ է, չէ՞ որ նույն գործիքները համոզման չեն կարող աշխատել մեր գործընկերների պարագայում ընդդիմադիր,
լրիվ ուրիշ են ԿՊ-ի պարագայում, լրիվ ուրիշ է մոտեցումը այսպես կոչված անկախ պատգամավորների պարագայում մենք գտնվում ենք այդ փուլում։ Ինձ շատ հաճախ են ասում, բա տեսար այս ինչ ԿՊ-ական պատգամավորը ասեց, չգիտեմ, ձեռքս կտրեմ, ոտքս կտրեմ, քիթս կտրեմ, չեմ ստորագրելու եւ այլն եւ այլն։ Ես շատ խնդրում եմ, որպեսզի մեր քաղաքացիները դրան ըմբռնումով մոտենան Փաշինյանը տոտալիտար կարգեր է հաստատել Հայաստանում։ Բա պետք է ասեն տենց, բայց պետք է ասեն։ Ես իհարկե չեմ բարձրաձայնի թե ինչ բանակցություններ, ինչ հանդիպումներ, ինչ աշխատանք որ հասկանալի է, դու դա չես կարող ասել։ Այն մարդը, որ այդ օրը երեկոյան ստորագրելու է թուղթը կամ վաղ առավոտյան քվեարկելու է Փաշինյանին դեմ, կարող է այդ առավոտը ինտերվյու տա ու ասի, որ գիտեք ինչ ես կոմենկով, այնպես որ դա բացարձակ ցուցիչ չի։ Մի ուրիշ հարց էլի ավելի տենց լրացնող։ Դե պարզ է, ես այդ հարցը չեմ տա ու անիմաստ է տալ, որովհետև դուք այդ հարցին չեք պատասխանի, բայց կա հույս եւ ասենց ասեմ, ոչ թե հույս, այլ ինչ որ մի բան, որը մարդիկ չգիտեն, որ օրինակ ԿՊ-ում կան մարդիկ, որոնք կարող է վաղը դառնան Հովիկ Աղազարյան, ասենց ասեմ։ Որտեղ ես ԿՊ-ի падգամավոր էի հրավիրել եւ նույն հարցը տվել եմ իրեն։ Ինձ հետաքրքիր է, էլի, ասենք դուք ոնց եք դա տեսնում։ Իրանք ասում են չէ, չկա։ Լսել եմ Հասմիկ Հակոբյանի պատասխանը, բայց տեսեք, ես իհարկե կարող էի հիմա տես լուրջ դեմք ընդունեի, մի քիչ էլ առեղծվածային տես ձայնով ասեի խորհրդավոր, որ գիտեք ինչեր է կատարում եւ այլն։ Եկեք ես ավելի պարզ ու շիտակ լինեմ։ Աշխատանքները արվում են, այն աշխատանքները որոնք պիտի արվեն։ Հիմա հատառհատ անցնենք։ 1. Ես կներեք բառիս համար, բայց խորապես թքած ունեմ, թե ինչ մոտիվացիա է այս կամ այն ԿՊ-ական երեսփոխանը ստորագրելու այդ թղթի տակ։ Դա լինելու է նոր զարթնած հայրենասիրությամբ պայմանավորված, թե սեփական կաշին փրկելու, թե հաջորդ ցուցակում տեղ չգտնելու պատճառով։ Այդ ինձ այնքան մեկա չեք պատկերացնում։ Կարող է ստորագրի։ Հասկացա։ Այդ առաջին կետը։ Երկրորդ, ես այս նախադասությունը միշտ ասում եմ, որ սխալ ես անում, բայց դա ամեն դեպս մոտեցում եմ։ Ես սովոր եմ բանակցել ուժի դիրքից։ Ուժ մեզ կարող են տալ բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց ճնշմամբ, իրենց միասնականությամբ, իրենց հայրենասիրությամբ։ Ուստի երբ որ մենք հասնենք ԿՊ-ների հետ աշխատանքի փուլին, ապա փողոցային պայքարն է, փողոցային համախմբվածությունն է, փողոցի ճնշումն է, որ իրենց ստիպելու է գնալ այդ քայլին եւ բռնել պատմության ճիշտ կողմը։ Հնարավորություն կա, այո կա։ Ես կարող եմ մանրանալ եւ թվարկել այն բոլոր հնարավորությունները, որոնք մաքսիմալ ասեցիք, հասկացողները հասկացան։ Գիտեք ոնց։ Ես այս երկու օրինակը միշտ բերում եմ։ Առաջինը հետեւյալն է։ Այն մարդիկ, ովքեր ասում են իսկ իմպիչմենտի հավանականությունը ինչքան է, ես միշտ նույն օրինակն եմ բերում։ Պատկերացրեք, ձեր վրա հարձակվում է ինչ-որ մեկը։ Շատ մեծ, շատ ուժեղ մկան մութ բան։ Ձեր գրպանում կա էլեկտրաշոկեր։ Ու դուք սկսում եք մտածել, հանեմ, կիրառեմ պաշտպանությանս համար, թե չէ։ Բա որ հանգարց օգտագործեմ ու ինքը ավելի գազազի։ Բա որ վրան չազդի, բա որ բատարեյկան նստած լինի, բա որ հանելուց ձեռքիցս առնի։ Բայց համաձայնեք աբսուրդ է, եթե քո վրա հարձակվում են, քո գրպանում կա շոկերը, շոկերը չփորձել օգտագործել։ Հիմա մեր վրա հարձակվում են, մեր պետականության, մեր ապագայի վրա։ Մեր գրպանում կա էլեկտրաշոկեր, իմպիչմենտի ընթացակարգը, վարչապետին ամուսնություն հայտնելու գործիքը, որը սահմանադրական գործիք է։ Կատարյալ է ինքը, չէ։ 100%-անոց գարանտիա ունի, չէ, իհարկե։ Հեշտ է ալնելու իրականացնել, իհարկե ոչ։ Բայց ես շատ ավելի ազնիվ կկարողանամ նայել իմ պայքարի ընկերներին, որոնցից շուրջ 40-ը հիմա անազատության մեջ են, աչքերին ու ասել, գիտես ինչ, մենք արեցինք ամեն ինչ կարող էինք մի քիչ էլ ավել, այս պատճառներով չստացվեց, որոնցից այս մեր մեղքներ, մնացածը օբյեկտիվ պատճառներ էին։ Քան ասեմ, գիտես ինչ, տենց նստեցի կաբինետում, տակ գցեցի, բռնեցի, ասեցի ոնց որ հավանականությունը 6 ու 4% է։ Ես դուրս մարդիկ այս լուրջ դեմքով դա խոսում էին, չէ՞։ Ես դա չեմ կարող հասկանալ։ Իրոք չեմ կարող։ Այսինքն, ես չեմ գտնի գոնե մեկ ինտերվյու, որտեղ ես ասած լինեմ, որ գիտեք ինչ իմպիչմենտը տենց բալասանա 100%, հենց կնոպկեն սխմենք ստացվելու, չէ։ Դժվար անելու, ահա որ։ Խայտարակ դժվար է։ Մեջ տենց բան կա, որ դու քայլդ գցելուց 100%-ի համար որ դա լինելու է։ Նույն տրամաբանությամբ ես երբեք, երբ ինձ կամ ընկերներիս հրավիրել են կամ մեր կուսակցությունը հրավիրել են այս կամ այն փողոցային պայքարին,
Ես երբեք չեմ հիմար հարց չեմ տվել, իսկ հավանականությունը հաջողելու ինչքան է։ Հա, այսինքն դա ինչ է, էլի։ Հետևաբար մենք դա պարտավոր ենք անել։ Պարտավոր ենք մեր ուժերի 150%-ով լծվել դրա իրականացման, ինչի եւ անում ենք։ Եվ հանկարծ որևէ մեկին չթվա, որ ես որպես պարտվողական խոսքեր եմ ասում սա, բայց իմ համար օքեյ չի, որ աշխարհը տեսնի, որ Փաշինյանը անում այն ամենը, ինչ անում է, այսինքն մեր արտաքին քաղաքականությունը վերացնել, դաշնակիցների հետ հարաբերություններ փչացնել, գործընկերների հետ հարաբերություններ փչացնել, Ղարաբաղի հանձնում, անվտանգային ճարտարապետության փլուզում եւ այլն, քաղաքապետարյաններ եւ այլն, ու իր հետ կապված որևէ լուրջ process երկրում չլինի։ Ոչ մեկին չթվա, որ ես ինչ որ մեկին ասում ինչի փողոցում չեք, չէ, շատ լավ գիտեմ, բոլոր անգամները երբ եղել է փողոցային պայքարը հանրապետականը եղել է ամենավտանգավոր տեղերում, բայց դա նորմալ չի, որ մենք տենց նայենք ու ասենք դե լավ, Փաշինյանը այս ամեն ինչ անում ու իր հետ կապված ոչ մի process չկա։ Կա process, որը կոչվում է impeachment։ Ընդ որում impeachment-ը եւ փողոցային պայքարը իրենք գրեթե նույնական են, որովհետեւ մեկ առանց մյուսի տեղի ունենալ չի կարող։ Impeachment-ը առանց փողոցային ճնշման անհնար է, իսկ փողոցային պայքարի վերջին արդյունքը քաղաքական լուծումը ամենայն հավանականությամբ լինելու է impeachment-ը, որտեղ ուղիղ հրաժարականից մենք հույս չունենք։ Հիմա դրան էլ գումարում ես այն փաստը, որ impeachment-ն ու ընտրությունը իրար չեն հակասում։ Impeachment-ը հաջողվի, չհաջողվի, սկսեր, չսկսեր, 26 թվականի ընտրությունները տեղի են ունենալու, դրանք երթական ընտրություններ են։ Հետևաբար այդ դիսկուրսը impeachment թե ընտրություն իմ համար անհասկանալի է։ Կան մարդիկ, որոնք ասում են, դե գիտես ինչ ընտրություններին պետքա պատրաստվել։ Դե գիտես ինչ, դա պետք է շուտ իմանալ։ Ընտրություններին պետք է պատրաստվել 21 թվականի ընտրությունների հաջորդ օրվանից սկսած։ Եթե Հայաստանում կա քաղաքական ուժ, որը սպասում էր, որ ես ասեմ, որ պետք է ընտրություններին պատրաստվել, ասում եմ, ընտրություններին պետք է պատրաստվել։ Այդ հակազդեցություն, հակասություն այդ երկու հասկացության մեջ չկա։ Հիմա որն է, բոլորս ենք հասկանում, որ ընտրական գործընթացը անբենային հավանականությամբ բերելու է նաև հետ ընտրական զարգացումների, փողոցային պայքարի եւ այլն։ Հիմա որն է ավելի լավ։ Մենք այս ողջ ընթացքում ունենանք փողոցային պայքար հաջողելու շանսով, որպեսզի ընտրությունները կազմակերպի ոչ թե Փաշինյանը, այլ ժամանակավոր ազգային միասնության կառավարություն։ Թե տենց նստենք, սպասենք 26-ի ընտրությունները անցնի, հետո սկսենք ինչ-որ գործողություններ իրականացնել, իմ թվում է պատասխանները այստեղ ակնհայտ են։ Ուղղակի մեր ժողովուրդն էլ երևի թե ավելի շատ մեծ սպասելիքներ ունի ընդդիմությունից կամ ինչ-որ անհատներից, որոնք շատ անգամ արդարացված չեն լինում, որովհետև մարդիկ միշտ իրենց մեջ չեն տեսնում ցանկությունը պայքարելու, այլ ուզում են ինչ-որ մարդիկ դա վերցնեն, փոխեն, տան իրանց։ Սա էլ կա, էլի։ Ես ոչ թե մեղադրելով եմ ասում, այլ իրական մեր կյանքը, էլի, ոնց է պատկասում են, օրինակ, դուք ազգային ժողովում եք, ախպեր ջան, դուք արեք այդ սաղ փոխեք, մենք էլ գանք կանգնենք, ծապտանք, չգիտեմ բան, բայց իրականությունը այդպեսին չի։ Տեսեք, պարոն Բաբան, ես ձեր տարած ուղղությամբ պետքան էլ չեմ ուզում գնալ, բայց խոսեմ մի բանից, որը էլի այս տրամաբանության մեջ է։ Սա իմ անձնական վերլուծություն չասենք, կարծիքն է։ Հայաստանի քաղաքական դաշտը ու աշխարհում շատ երկրներ է հիմա այսպես։ Յուրաքանչյուր քաղաքական թիմը իր տենց բաբլ ունի, իր տենց շրջանը ունի, հա, փուջիկը ունի, հիշեցի բառը։ Եվ տեղեկատվական եւ ճշմարտության տեսանկյունից այդ մետապրավդայի տրամաբանության մեջ։ Եվ մեկից մյուս քարոզչությունը կամ ինֆորմացիան շատ դժվար է անցնում։ Խորին հարգանքով ֆորմատի եւ հեռուստաալեքի նկատմամբ չնայած դուք փորձում եք այդ սահմանները մի քիչ խախտել, բայց այս դաշտում, այսինքն ազգային դաշտում, ընդդիմադիր դաշտում գեներացվող ինֆորմացիան շատ քիչ է հասնում նույնիսկ նեյտրալ չեզոք մարդկանց, elur մնաց Փաշինյանի աջակիցների։ Նույնն էլ հակառակն է իմիջիալուց։ Այնտեղի քարոզչությունը գրեթե այս կողմ չի գալիս, որովհետև մարդը միացնում է հեռուստացույցը, տեսնում է Ամիջանյան հայտնա, եթե ինքը Փաշինյանական կամ Նիկոլական ասում դե լավ սպասի փոխեմ։ Նույնը գործում է անդիմադրի բառը, անդիմադրը միացնում է, տեսնում է, չգիտեմ դրանից ցում անունը տամ, իրանցից ես փոխաններից մեկն է նույն վարկանին փոխում։
այդ տեսանկյունից գործընթացները քաղաքական աշխարհում շատ բարդացել են։ Դրա համար ինչով ես խնդրում եմ մեր հեռուստադիտողներին, ես շատ խնդրում եմ մաքսիմալ շատ խոսել եւ տարածել ճշմարտությունները։ Բացարձակ կարևոր չի թե դա ում ասածնա լինելու, իմ, չգիտեմ, Մաշուտյան Արմենի, Շարմազանով Էդուարդի, Աբրահամյան Տիգրանի, թե ես իմում, կարևոր չի, թե Բաբայան Վահանի, կարևոր չի։ Վաղուց արդեն մեզանից մեծամասնությունը սկսել է բացարձակ առանց մեկնաբանության ուղղակի փաստերը ներկայացնել, որովհետև այնպես բաներ են սրանք անում, որովհետև մեկնաբանելու բան էլ չկա, ուղղակի ասում ես ինքը էս, արեց դա բավարար է, էլի, արդեն ինքը ինքնիանով քաղաքական խոսք է դառնում։ Քանի որ մեր համար այդ սահմանները բաբլների անցնել շատ դժվար է, ես շատ խնդրում եմ մեր քաղաքացիներին ճշմարտությունը տարածել շրջապատում։ Ընկերական հավաքից մինչև, չգիտեմ, հարսանիք մեր ժողովուրդը իմաստուն է։ Մեր ժողովրդին, երբ որ բոլոր փաստերը ներկայացնես, ինքը ճիշտ որոշում է կայացնել։ Մեր ժողովուրդը պետք է իմանա, որ չէ, Ղարաբաղը չէին հանձնել 91-ին, ուղղակի Ալիևը նստած սպասում էր, ասում էր Լևոն Հակոբիչից չեմ վերցնելու, Լևոն Տեր-Պետրոսյանից չեմ վերցնելու Ղարաբաղը, Ռոբերտ Քոչարյանից չեմ վերցնելու Ղարաբաղը, Սերժ Սարգսյանից չեմ վերցնելու, այն Փաշինյանը այդ ուրիշ բան։ Չէ, տենց չի եղել, ինքն է հանձնել Ղարաբաղը։ Հիմա մի հատ շատ տարածված թեմայից թեմա թռա, բայց ոչինչ։ Հիմա մի հատ շատ տարածված թեզ կա նիկոլական։ Ասում են դե նախորդ լուծումները, եթե բոլորը այդքան լավն էին, բաթո լուծեին։ Կա այդ թեզը լսել եմ։ Հա, բայց այս կեղծ թեզ է, ընդ որում հետևյալ տրամաբանությամբ, առաջին, ամենակարևոր, Ղարաբաղը հայկական էր, չէ։ Այնտեղ կային ընտրված իշխանություններ, այնտեղ դեմոկրատիա էր, ընդ որում ըստ որոշ միջազգային ինստիտուտների ավելի լավ դեմոկրատիա էր, քան Հայաստանում։ Այնտեղ կային իշխանական բոլոր ինստիտուտները, ամբողջությամբ կայացած, իրականացնում էին էֆեկտիվ կառավարումը, որևէ խնդիր չկար։ Մենք բոլորս գնում էինք ազանչեցուցում, մոմ էինք վառում, Դեդո-Բաբոյի արձանի մոտ նկարվում էինք եւ այլն։ Այս առաջին ասպեկտը, այսինքն իրողությունը, ստատուս կվոն այնպիսին էր, որ Ղարաբաղը հայկական էր։ Այս մեկ։ Երկրորդ, բանակցային տրամաբանությունը դրված էր այնպիսի ռելսերի վրա, մասնավորապես Կազանյան փաստաթուղթ, 3 հիմնարար սկզբունք, բայց կարող եմ հետել գնալ, որ ցանկացած քննարկումը սահմանափակված էր 3 հիմնարար սկզբունքներով։ Իսկ այդ 3 հիմնարար սկզբունքների պարագայում Հայաստանի համար անընդունելի լուծում լինել չէր կարող։ Հիմա ինձ շատ հաճախ հարցնում են 19 թվականի լուծումը լավն էր թե վատն էր։ Դա փաստաթուղթ էր, որի հետ կարելի էր աշխատել։ Դա փաստաթուղթ էր, որը տեղավորվում էր 3 հիմնարար սկզբունքների տրամաբանության մեջ, եւ բանակցային գործընթացի միջոցով մի քիչ էս կողմ, մի քիչ այն կողմ, բայց անընդունելի լուծման այդ փաստաթուղթը չէր բերել։ Լավ ա եղել, քան այն ինչ որ հիմա Ժորժ ջան, ամեն ինչը։ Ես իհարկե ամենավատ փաստաթուղթը։ Իհարկե, ես իհարկե կարող եմ ասել աշխարհում չկա կոնֆլիկտ, որ այդպես արագ լուծվում էր ու 30 տարին չի շատ կարճ ժամանակահատված էր լուծման համար, բայց ախր հիշենք, արկա վիճակը դրախտ էր Հիմիկ Վահանի մոտ։ Իրանք հաճախ ասում են, բա դե լուծեիք, դե գայիք հետ, բայց ով ասեց, որ պետք էր ընդունել ցանկացած լուծում։ Այ երբ որ ընդունում ես ցանկացած լուծում, գալիս ես այս դիրքին։ Մինչև այդ հիմնական բանակցողները նայում էին, եթե լուծումը ձեռ չէր տալիս Հայաստանի Հանրապետությանը, փորձում էին բանակցային գործընթացով շտկեին։ Բանակցային գործընթացով շտկեին, այլ ոչ թե մերժ էին, ինչպես ինքը արեց 19 թվականի փաստաթղթի։ Զրոյական կետից։ Եվ միևնույն ժամանակ նորից կրկնեմ, Արցախը հայկական էր, այսինքն ստատուս կվոյի պահպանումը իհարկե մեր նպատակը չէր, նպատակը խնդրի լուծումն էր, կարգավորումն էր, բայց ստատուս կվոյի պահպանումն էլ հեշտ բան չէր։ Կարում էր թոսա պահպաներ ստատուս կվոն, ինչը դա ինքը չկարողացավ։ Շնորհակալություն պարոն Մամեջանյան, հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրն էր Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամեջանյանը։ Իսկ մենք կհանդիպենք։